Ելենա Արշակյանի «Ծով աչքերի պատճառով» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են։ Մեր կողմից սիրված դերասաններն էլ շարունակում են մարմնավորել մեզ արդեն հայտնի դրական ու բացասական կերպարները։ Սառա ջան, ոնց ես տանջվում, բայց Գոռի մոտ աշխատում ես ցույց չտալ, ինչքան լավն ես, սիրուն ջան, գրել է հեռուստադիտողներից մեկը։ Ափսոս, Գոռ ջան, էդ գիժը որտեղից հայտնվեց, Սառան մեղք է, դրան չհավատաս, Արամ, շատ հաճելի ու համբերատար տղա ես։ Եվային մեջտեղից հանեք, քանի գնում է սերիալը կորցնում է իմաստը, էլ չի նայվում, հասցրեք ավարտին։ Նարինեն շատ լավ մայրիկ է, շատ հրաշալի է կերտում իր կերպարը, միշտ դրական է ու ներող։ Արամը գոնե մի քիչ հետաքրքրացնում ա կինոն, թե չէ նայելու բան չի արդեն։ Ռեբեկա, խանդեցիր, նշանակում է, որ դու Արամին շատ ես սիրում։ Ռեբեկա, ապրիր քեզ բաժին հասած կյանքը, քանի դեռ ջահել ես, դու արժանի ես շատ լավ կյանքի, քո սիրուն աչքերին ժպիտը շատ է սազում։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է մեզ համար։